Այսօրվա միջոցառումը երկու հիմնական հարցի է նվիրված, և երկուսն էլ երբևէ առաջին անգամ է ներդրվում նախ մարդու իրավունքների պաշտպանի կողմից, և ընդհանրապես աշխարհի, նույնիսկ ես կարող եմ ասել մակարդակով, նման նախաձեռնություններ օմբուդսմանների կողմից քիչ են լինում. Եվ առաջինը վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի իրավական չափանիշների ստեղծմանը. Սա մարդու իրավունքների պաշտպանի իրավաբանությունն է, և այն սկզբունքներն են, որոնցով մենք ղեկավարվում ենք խախտումներ արձանագրելիս մարդու իրավունքների ոլորտում, և առաջին այդ փորձը վերաբերում է ազատությունից զրկման վայրերի։ Դա կազմված այդ փաստաթուղթը հատուկ սկզբունքով մարդու իրավունքների եվրոպական դատարանի, մյուս բոլոր միջազգային կազմակերպությունների, դատականացաների, նաև իհարկե մեր գործունեության արդյունքների վրա է հիմնված։ Եվ կարող եմ ասել, որ դրանով հանդերձ նաև մենք հավակնում ենք նշելու, որ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցները, փաստաթղթերը նույնպես իրավունքի աղբյուր են, և այդ փաստաթուղթը օգտակար է ոչ միայն քաղաքացիների համար, այլ նաև դատավորների, դատախազների, քննիչների, այսինքն մարդիկ, ովքեր պրակտիկ աշխատանք են տանում և միանշանակ կնպաստի իրավունքների պաշտպանության համակարգի բարելավմանը։ Երկրորդ մեր հարցը, որին նվիրված է այս միջոցառումը, վերաբերում է առցանց էլեկտրոնային իրավախորհրդատու ավտոմատացված համակարգի ստեղծմանը։ Մենք ստեղծել էինք փորձնական տարբերակը նախնական հայերեն լեզվով, հիմա արդեն ունենք և անգլերեն, և հայերեն լեզուներով, և յուրաքանչյուրն իր Facebook-ի Messenger բաժնում կարող է գտնել ազատազրկվածի իրավախորհրդատու որոնելով կամ անգլերեն legal counsel բառերով որոնելով, այնտեղ կա 300-ից ավել հարցի պատասխան ավտոմատացված համակարգի հիման վրա, և ուզում եմ հատուկ նշել, որ այս երկու կարևոր նախաձեռնությունները մենք ներդրել ենք Եվրոմիության, նաև ՄԱԿ-ի, մեր գործընկերների աջակցությամբ և նաև փորձագետների ներգրավմամբ։ Ուզում հատուկ նշել, որ այդ Messenger համակարգը Facebook սոցիալական ցանցի կողմից պաշտոնապես հաստատված է, ես պաշտոնական նամակ եմ գրել և հատուկ հաստատումը ստացել ենք, որովհետև նման բան Հայաստանում առաջին անգամ է ներդրվում, և նպատակն է իրազեկման աշխատանքները բարձրացնել, այլ ավելի կանխարգելման ուղղությամբ աշխատանքները մեծացնել։ Այդտեղ հարցեր կան սկսած ազատությունից զրկման ամենասկզբնական պահից, երբ փողոցում ոստիկանության ծառայողը մոտենում է մարդուն և նա այլևս չի կարողանում ազատ տեղաշարժվել, մինչև պատիժը կրելու ժամկետի ավարտ է, մյուս դրանից հետո։ Այսքան։ Ազատությունից զրկման վայրերի հետ կապված խնդիրները ես կարող եմ ասել բազմաթիվ են։ Իհարկե դրական տեղաշարժեր կան, բայց այդուհանդերձ համակարգային բնույթի խնդիրները բավականին շատ են, և այդ համակարգերը և կամ այդ մեխանիզմները բաժանում են մի քանի մասերի խնդիրները. ոստիկանության համակարգին վերաբերող խնդիրներ, այսինքն ազատությունից զրկված մարդը, երբ տեղափոխվում է ոստիկանության բաժին, ինչ իրավունքներ ունի և այլն, հոգեբուժարաններում անձի իրավունքների պաշտպանությանը, քրեակատարողական հիմնարկներում, դատարանների խցերում, որտեւ երբ մարդը կարանարոված անձ օրինակ տեղափոխվում է դատարան, նույնպես բազմաթիվ խնդիրներ են առաջանում այդ ընթացքում և նաև տեղափոխվել նույնիսկ ճանապարհին, սկսած անգամ այն մեքենաները ոստիկանության, որոնցով մարդը տեղափոխվում է ազատությունից զրկման վայր, որովհետև մեքենան ոստիկանության նույնպես համարվում է իրավական առումով ազատությունից զրկման վայր։ Խնդիրներ են սկսած սոցիալ-հոգեբանական աշխատանքներից, բժշկական հարցեր, վերաբերմունք և այլն, բայց ես կարող եմ ասել համար մեկ խնդիրը, օրինակ քրեակատարողական հիմնարկների հետ կապված, շարունակում է նմանալ բժշկական օգնության և սպասարկման հետ կապված հարցերը։ Ոստիկանության համակարգի կարևորագույն խնդիրը բերման ենթարկվելու պրոցեսում իրավունքների ապահովման հարցը։ Հոգեբուժարաններում լրջագույն խնդիր է հոժարակամ հարկադիր բուժումների հետ կապված հարցերը, երբ մարդիկ ապօրինի հայտնվում են հոգեբուժարաններում և առանց նույնիսկ համաձայնությունը ձևական ստանալու շարունակվում են դեպքեր, կան անգամ, երբ շարունակվում է ապօրինի հարկադիր բուժումը։ Եվ մի շարք այլ հարցեր։ Պարոն Քաթոյան, այս տարվա սկզբից երկու մարդ գրանցվեց ազատությունից զրկված վայրում, մեկը կարծեմ կալանավոր, մյուսի դատապարտյա։ Այս դեպքերում ինչ խնդիրներ կային, ինչու հասավ բանը սրան։ Դե մահվան յուրաքանչյուր դեպք իհարկե ցավալի է, հատկապես քրեակատարողական հիմնարկում, որտեղ պետությունը ունի անձի կյանքի իրավունքի երաշխավորման պոզիտիվ պարտավորություն,
յուրաքանչյուր դեպքում մենք նախաձեռնել ենք վարույթ քննարկման, բնականաբար սեփական նախաձեռնությամբ իմ կողմից։ Ես ուզում եմ մեկ հարց էստեղ նշել, մի համակարգային կարևորագույն հարց կա։ Այդքան ես դրա մասին խոսում եմ, բայց հաոք սրտի խնդիրը շարունակում է մնալ արդիական։ Մահվան դեպքերը, դա կլինի ինքնասպանություն, դա կլինի հիվանդության հետևանքով պատշաճ վերլուծության չեն ենթարկվում, հատկապես ինքնասպանությունները եւ այլն։ Առավելապես սահմանափակվում է հարցը անհատական դեպքերը քննելով եւ վերջ։ Միջդեռ պետք է մանրամասն ուսումնասիրություններ կատարվեն, պատճառները վերլուծվեն, պայմանները վերհանեն դրան նպաստող համակարգային կանխարգելման միջոցներ ձեռնարկվեն։ Սա է կարևորագույն խնդիրը։ Իսկ մեզ մոտ ցավոք սրտի ամեն ինչ ընթանում է գլխավորապես անհատական մակարդակում։ Դրա համար էլ արդյունավետ կանխարգելման այդ առումով նաեւ միջոցները շարունակում են մնալ ոչ բավարար մակարդակի, եւ մենք իհարկե շարունակելու ենք այդ ուղղությամբ աշխատելը, նույնպես որքանով մեր իրավասությունն է բավարարում, որպեսզի նպաստենք այդ դեպքերի կանխարգելմանը։ Մենք ճիշտ հարց նշեցիք, որ բարույթ իրականացնելու մասով դիմել եք, որևէ նորություն կա թե դեռ։ Մենք դե քանի որ նոր էին ընդամենը գրանցվել այս տարի, մենք անմիջապես պարզաբանումներ են պահանջվել իրավասու արդարադատության նախարարությունն է կամ քնչական մարմինները, այս պահին դեռ չունենք պատասխանները, բայց իհարկե մենք նույնպես ուսումնասիրությունները շարունակելու ենք, որպեսզի շարունակենք այդ կանխարգելիչ ուղղությամբ աշխատանքներին նույնպես նպաստելը։ Պարոն Շաթյան, մի քիչ թեմայից այն հարցից, Մամեդ Գրիգորյանի առողջական վիճակին հատված ինֆորմացիան եւ համաձայնապես ինչպես է գնալու իրավապահների մոտեցում այս հարցում, արդյոք ճիշտ պահն էր կամ ուղղությամբ շրջապատում այն շարքած եւ նրա կալանքի ինֆորմացիաները։ Մամեդ Գրիգորյանը Նայիրի բժշկական կենտրոն տեղափոխվել էր հունիսի 7-ին, այդ մեր հայտարարությունից հետո, ընդ որում իմ հայտարարությանը հաջորդել էր Եվրոպական դատարանի նույն գնահատականները, նույն հիմքերով գնահատականը, որ քրեակատարողական հիմնարկի պայմանները բավարար չէին բուժումը կազմակերպելու համար, պատշաճ բուժումը։ Այս հունիսից սկսած այս ողջ ընթացքում, ինչպես ցանկացած կառավարված անձի, այնպես էլ Մամվել Գրիգորյանի պարագայով մենք իրականացել ենք մշտական այցեր, ուշադրության ներքո ենք հարցը պահել փաստաբանների հետ, կապի մեջ ենք եղել մշտական բժիշկների հետ, եւ պարզապես այս վերջին ժամանակահատվածում վիճակը վատացել է, եւ ես երկու անգամ իրար հաջորդող օրերի արեցի հայտարարություններ, որ առողջական վիճակը ծանր է, կայուն ծանր է, եւ դա մենք այդ հետեւությանը եկանք մեր բժշկի ուսումնասիրությունների հիման վրա, Մամվել Գրիգորյանին բուժող Նայիրի բժշկական կենտրոնի բժշկի ուսումնասիրությունների հիման վրա եւ փաստաբանի նաեւ հետ առանձնազրույցների արդյունքում, եւ իհարկե ուսումնասիրելով փաստաթղթերը։ Հաջորդ օրը, այսինքն նրան կալանքից ազատելու օրը, մեր դիտարկմամբ առողջական վիճակը ավելի էր վատացել։ Մեծ հաշվով Մամվել Գրիգորյանը դեռ շարունակում է մնալ հիվանդանոցում, այսինքն բուժումը կալանքի պայմանները այդ իմաստով այսպես ազդեցություն չեն թողնում, որովհետև բժշկական միջամտությունը որոշումը դատարանն է կայացրել, այստեղ մարդու իրավունքների պաշտպանը միջամտելու իրավունք չունի։ Պարզապես նշեմ, որ մենք փաստաբանների ողոքի հիման վրա այնքանը, որքանով նա շարունակում է մնալ մեղադրյալ, ինչպես ցանկացած այլ գործով, նույնպես ուշադրության ներքո պահելու են խնդիրը, այսպես համապատասխան նաև գնահատականներ կհնչեցնենք։ Քանի որ գործը գտնվում է դատական վարույթում, գնահատականների առումով ես համանապակված եմ, ընդհանրապես կարող եմ ասել, նախաքննության ժամանակ ես մի քանի անգամ եմ միջնորդել, որ խափանմամիջոցը փոխվի առողջական վիճակի, փոփոխության հարց քննարկվի առողջական վիճակով պայմանավորված, բայց դա մերժվել է, եւ մենք մեր ուսումնասիրության արդյունքները մշտապես ներկայացրել ենք թե փաստաբանին, թե նաեւ քննության մարմիններին։